Արմեն Պետրոսյանի ավակ դուստրը բավական ակտիվ է իր Instagram-յան էջում։ Էլինան հրապարակում է իր ոճային լուսանկարները, անձնական հրապարակումներ անում և ունի հետևորդների մեծ քանակ։ Էլինան օրերս Instagram-ում հայտնել է, որ նշում է իր Շան ծննդյան օրը։ Պրոդյուսերի դուստրը հոլովակ էր հրապարակել, որտեղ փչում է Շան տորթը։ Նա նաև մի քանի այլ Instagram-յան սթորիներ է հրապարակել Շան մասնակցությամբ, որոնք սիրով առաջարկում ենք դիտել։ Ներկայացնում ենք նաև մի քանի այլ լուսանկար։